Հանրապետական խմբակցությունը, որպես ժողովրդավարական երկխոսության գնալու քաղաքական ուժ, ցուցաբերեց բացահայտ հանդուրժողականություն եւ համերաշխություն եւ երկխոսության գնալու պատրաստակամություն եւ քաղաքական երկխոսություն ծավալեցինք վարչապետի Թեգնացուի հետ։ Մենք ի տարբերություն շատ քաղաքական ուժերի կամ միգուցե նաև թիմերի ոտքի վրա որոշում չեն կայացնի։ Մենք հիմա ամբողջ թիմով այսօրվա ընթացքում միգուցե նաև վաղ առավոտյան կքննարկենք եւ մինչեւ քվեարկությունը խմբակցության ղեկավարը կհայտարարի կուսակցության որոշումը։ Ես իմ կարծիքը արտահայտեցի, դուք տեսաք։ Բայց այնպես չի, որ իմ կարծիքը ասեցի, չհամոզեցիք։ Ամեն դեպքում միաձայն կլինի որոշումը։ Ամեն դեպքում խմբակցության որոշում են կայացնի։ Ես առանց չգնեմ, հիմա որովհետև ինչ էլ ասեմ, դա կոռեկտությունից դուրս էլն է, որովհետև իր խմբակցային գործընկերների հետ մենք պայմանավորվել ենք ամբողջությամբ քննարկենք եւ գանք վերջնական հայտարարի։ Ինչ որոշում էլ կայացնենք, հիմքում լինելու է Հայաստանի կայունությունը եւ Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը։ Տեսում։ Ամ շարմազանը։ Չէ, վաղ, երեխեք ջան, վարչապետի ընտրությունը նույն ձեն ոնց որ ալեն նախորդության ժամանակ խմբակցություն ներկայացման ներկայացնող անձին հարցեր են տալիս։ Այնուհետև Թեգնացուն է գալիս, կամ Թեգնացուն է չգի։ Նույն պրոցեդուրան, ինչ որ արել ենք ապրիլի 17-ին։ Այսինքն ես ժամանակ չունեմ, մնացած 11 հարցեր է տրվելու են, որոնք եք կարող է 11 չտրվեն, 111 տրվեն։ Դրանք տրվելու են, որոշում է կայացվելու բացի։ Ոչ, մենք մինչև նիստ արդեն որոշում կկայացնենք։